Երևի ժամը 10-ն է, ու սկսենք, որ Վարդաճանաչ կոչվենք, դե լավ, հարգելի գործընկերներ, քվորում ունենք, այս տարվա առաջի նիստն ենք սկսում մեր, գիտենք, որ ծանր ժամանակներ եղան մեր պետության համար անցած տարվա ընթացքում, հուսանք, որ այս տարին կտարբերվի նախորդ տարվանից, մենք պետք է հաստատենք մեր օրակարգը, մենք ունենք 3 հարց, այսօր մեր հանձնաժողովի նիստումը ներառված, առաջինը ռադիոակտիվ աղբյուրների տեղադրման հարցով, ուրեմն ինֆորմացիայի փոխանակման հետ կապված հատուկ համաձայնագիրը վավերացնելու մասին, հիմնական զեկուցողը տարածքային կառավարման և զարգացման նախարարի տեղակալ Հակոբ Վարդանյան, երկրորդը մենք ունենք Եվրասիական տնտեսական միության ապրանքային նշանների հետ կապված հատուկ պայմանագիրը վավերացնելու մասին, հիմնական զեկուցող Էկոնոմիկայի նախարարի տեղակալ Վարուս Սիմոնյան, և երրորդը ԵԱՏՄ տարածքում պետությունների ծխախոտային արտադրանքի ակցիզների մասով, հատուկ սկզբունքների մասին համաձայնագիրը վավերացնելու մասին հարցը, զեկուցողը ֆինանսների նախարարի տեղակալ Արման Փողոսյան։ Առաջարկում եմ հաստատենք այս օրակարգով, ովքեր կողմ են, խնդրում եմ քվեարկել։ Միաձայն, դեմ ձեռնպահ չկա, օրակարգ հաստատեցինք, անցնում ենք պարոն Վարդանյան առաջի հարցին, խնդրեմ ներկայացրեք։ Քանի րոպե է ձեզ անհրաժեշտ։ 3 3 րոպե, խնդրեմ։ Շնորհակալություն, հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկման եմ ներկայացնում ռադիոակտիվ աղբյուրների տեղափոխման հարցերը անկախ պետությունների համագործակցության մասին, նաեւ պետությունների տեղակատվական փոխգործակցության մասին համաձայնագրի վավերացման վերաբերյալ կառավարության որոշման նախագիծ։ Ռադիոակտիվ աղբյուրների տեղափոխման հարցերը անկախ պետությունների համագործակցության մասնակից պետությունների տեղեկատվական փոխգործակցության մասին համաձայնագիրը ստորագրվել է 2016 թվականի հունիսի 7-ին, անդամ պետությունների չեն ստորագրել Ուկրաինայի, Ադրբեջանի և Մոլդովայի հանրապետությունները։ Համաձայնագիրը մեր կարծիքով կնպաստի միջուկային էներգիայի խաղաօգտագործման ու ճառագայթային անվտանգության բնագավառում, ապա անդամ երկրների հետ համագործակցության հետագա ամրապնդմանը բնակության առողջության և շրջակա միջավայրի վրա բացասական ազդեցությունների նվազեցմանը։ Համաձայնագրով կարգավորվում է մասնակից պետությունների տեղեկատվական փոխգործակցությունը մի երկրի տարածքից մյուս երկրի տարածք ռադիոակտիվ աղբյուրների տեղափոխման դեպքում։ Համաձայնագրի կողմերը միմյանց պետք է աջակցեն ռադիոակտիվ աղբյուրների փոխադրման կարգի խախտման, հայտնաբերման և կանխարգելման հարցերը։ Մասնակից պետությունները պետք է ներդնեն ռադիոակտիվ աղբյուրների դասակարգման ընթացակարգ և հաշվառման համակարգ, որը կնպաստի ռադիոակտիվ աղբյուրների անվտանգ օգտագործումը և պահպանումը, կորստի, գողության կամ չթույլատրված օգտագործման կանխարգելումը, ինչպես նաև կնպաստի ռադիոակտիվ աղբյուրների անօրինական շրջանառության կանխմանը և ահաբեկչության հակազման։ Այդ նպատակով նախատեսվում է ռադիոակտիվ աղբյուրների ազգային գրանցամատյանների վարում։ Համաձայնագրի դրույթների իրականացման նպատակով կողմերը պետք է նշանակեն լիազորված մարմիններ։ Կողմերի լիազորված մարմինները կմշակեն տեղեկատվության փոխանակման միասնական կարգ և փոխանակման ձևերը, ինչպես նաև կիրականացվեն անհրաժեշտ տեխնիկական և ծրագրային ապահովում, հաշվի առնելով դրանց պաշտպանությունը չթույլատրված հասանելիությունից և տեղեկատվության արտահոսքից։ Համաձայնագրի շրջանակներում այդ ոլորտին վերաբերող պետական գաղտնիք պարունակող ինֆորմացիայի փոխանակում տեղի չի ունենալու։ Ուղղակի ինֆորմացիայի համար նշեմ, որ այդպիսի հաշվառում այս պահին ևս Հայաստանի Հանրապետությունում կատարվում է միջկային անվտանգության կոմիտեն։ Սա ընդհանրապես լրացուցիչ հնարավորություն, լրացուցիչ լծակ է, որպեսզի անդամ պետությունների միջև փոխգործակցությունը ավելի լավ լինի, և մենք, օրինակ, մեր երկիր եկող ռադիոակտիվ աղբյուրների մասին նախորդ տեղեկատվություն ունենք կամ հակառակը։ Ընդհանուր բնույթը սրանա վերաբերվում կառաջարկեմ հաստատել։ Ինչ հարցեր կան, խնդրեմ, պարոն Հովանեսյան։ Պարոն Վարդանյան, լիազոր մարմինը, որ պիտի ձևավորվի մասնագիտական լիազոր մարմին, թե գիտեմ, նախարարություններից, գերատեսչություններից, և եթե պիտի, չգիտեմ, որ նախարարություններից չձևավորվես լիազոր մարմին, այսինքն առանձին կառույցը ստեղծվում, որը պետական բյուջեից պիտի ֆինանսավորվի, այլ կառույցը դառնում, թե չէ։ Ոչ, լիազոր մարմինը ըստ երևույթին կլինի տարածքային կառավարման ենթակառուցվածքների նախարարությունը իր ստորաբաժանների միջոցով կկատարի այդ հաշվառում և տեղեկատվության փոխանակում, ինչպես նշեցի,
մասնագիտական վերլուծությունները, հաշվառումը, դասակարգումները արդեն իսկ կատարվում են միջկային անվտանգության պետական կոմիտեի կողմից եւ լրացուցիչ ֆինանսական միջոցների ներգրավման այս աշխատանքը կատարելու համար անհրաժեշտություն չի լինի։ Պարոն Հովանեսյան, չէ, այլ հարցեր, պարոն Սանդիկով, խնդրեմ։ Շնորհակալություն, նախորդ տարի մենք նմանատիպ մեկ միջազգային պայմանագիր մի հատ պայմանագիր էլ վավերացնում ենք, որը առնչվում էր վտանգավոր թափոններին, և ընդեղ հիմնական պայմանը Վրաստանի տարածքով, քանի որ Վրաստանը չի թույլատրում, դե մերը հիմնականում ատոմակայանի, հա, թափոնների տեղափոխման հարցն է, որը օթային ճանապարհով։ Հիմա այս համաձայնագրերը ինչ-որ նակլատկայի բանի խնդիր չեն ունենում, թե սա ավելի շատ մենակ տեղեկատվական բանն է պարունակում։ Շնորհակալություն։ Ստեղ միայն տեղեկատվության փոխանակման մասին է խոսքը գնում, նախորդ համաձայնագիրը վտանգավոր թափոններին էր վերաբերվում, որը չէր վերաբերվում ատոմակայանի առաջի դասի թափոններին, այլ վերաբերվում է ռադիոակտիվ այլախտներին, որոնք հիմնականում ձևավորվում են հիվանդանոցներում, իսկ մենք ինֆորմացիա համար նշեմ, որ ատոմակայանի որևէ ռադիոակտիվ թափոնը Հայաստանի Հանրապետությունից չենք տեղափոխում, այդ թվում օգտագործած միջուկային վառելիքը ևս մնում է Հայաստանի Հանրապետությունում, և գործնեության ընթացքում առաջացած մնացած հեղուկ և կոշտ թափոնները վերամշակվում են և պահպանվում են Հայաստանի Հանրապետությունում ռադիոակտիվ թափոնների պահպանությամբ և կառավարմամբ զբաղող ընկերություն կա ինքնանում, որը այդ ամեն ինչ կատարում է առաջար հիմունքները պետական բյուջեի ֆինանսավորմամբ։ Չէ, այլ հարցեր կան, որձ ընկերներ չկան, ես մի քանի հարց ունեմ, պարոն Վարդանյան, նախ եւ առաջ, դե դուք արդեն ասեցիք, որ այս թափոնները ատոմակայանի թափոններին, հա, ոնց որ չեն առնչվում։ Հա, նախորդին, այսինքն այստեղ ակտուալ է, ես ներողություն, հա, ես հարցս ավարտեմ, ուրեմն տեսեք, եթե մեր գործընկերները կհիշեն, մենք երևի մեկ տարի առաջ կամ ավել մեր հանձնաժողովում քննարկեցինք, նույնիսկ փակ ռեժիմով քննարկեցինք, հրավիրել էինք, դուք էլ էիք ներկա, ատոմակայանի տնօրենը, Հայատոմ ինստիտուտի տնօրենը, և դեռևս տարի տարի ու կես առաջ մենք քննարկեցինք, թե երկու խնդիր են ժամանակ, մեկը ատոմակայանի ռուսական վարկի հետ կապված, եթե հիշում եք, խնդիրներ էին առաջացել, քիչ հետո կասեմ, և երկրորդը կապված հենց այդ թափոնների խնդրի հետ։ Առաջի հարցս հետևյալն է. Ելնելով Հայաստանի Հանրապետության հետ կապված ստեղծված այս իրավիճակին, մենք առաջինը միշտապեկ չպատասխանեք, կվերջացնեմ, նոր շանս ունենք մեր այդ ռադիոակտիվ թափոնները ատոմակայանում, որը մենք տեղաբաշխում ենք, չենք տեղափոխում, որոշակի անվտանգային նպատակներով դարձնելու մեր համար որպես զենք, սա մեկ, այսինքն մենք այդպիսի շանս ունենք, ոնց որ ասենք, թե հարստացում կատարվի դրա հիման վրա կամ այլ գործընթացներ տեխնոլոգիական, որպեսզի հետագայում մեր համար դա օգտագործվի որպես անվտանգության համակարգի մի մասնիկ, սա մեկ, չեմ փակագծեր բացում, որովհետև երկրորդը կապված, եթե հիշում եք, մենք նույնիսկ մի փոքրիկ վեճ ունեցանք, եթե չեմ սխալվում, Հայատոմ ինստիտուտի տնօրենի հետ, կարծեմ Պետրոսյան ազգանունով, որտեղ դեռևս այն ժամանակ արդեն պարզ էր դառնում, քանի դեռ հլը ժամկետի մեջ էր ատոմակայանի վերազինման և վերակառուցման հետ կապված հարցը, այս հարցերը տալիս են, որտեղ դուք եք համակարգում էներգետիկայի ոլորտը մեր հանրապետությունում, և այն ժամանակ արդեն պարզ էր, որ այն մնացորդ 70 միլիոն դոլարը, որ մենք 270 միլիոն դոլարի վարկ էինք նախատեսում, այդ 70 միլիոնը ինչ-որ խնդիրներ է առաջացել երկողմանի ինչ-որ գործողություններ վերազինման, վերակառուցման կամ ձգձգելու, կամ չկատարելու, միգուցե սուբյեկտիվ, միգուցե այլ պատճառներով, և արդեն դրանից հետո պարզ դարձավ այդ որոշ ժամանակ հետո, որ ուրեմն մենք հրաժարվեցինք այդ 70 միլիոնից, և բյուջեի հաշմին սկսեցինք, եթե չեմ սխալվում, դուք կմանրամասնեք այդ ֆինանսավորումը։ Այսինքն ի՞նչն էր խնդիրը, մենք հայ-ռուսական էներգետիկ համագործակցության շրջանակներում ինչ-որ պրոբլեմներ ունեցանք, թե ի՞նչն էր խնդիրը, ես խնդրում եմ, որ դա մենք բացենք, բացահայտենք, որտև հայ-ռուսական մեր հարաբերությունների դա մաս է կազմում շատ կարևոր էներգետիկ համագործակցությունը, և այդտեղ թերևս որոշ թերագնահատումներ, որոշ ինչ-որ բաներ, բացական նաև քաղաքական ազդեցություն է բերում, համոզված եմ, նաև բերում է համարժեք քաղաքական ազդեցություն։ Եվ երրորդ հարցը, ուրեմն մենք գիտենք, որ
Արցախի հանրապետության հետ կապված այս կորուստների արդյունքում մի քանի տասնյակ հիդրոէլեկտրակայաններ այլևս բնականաբար մերը չեն, որովհետև մենք կորուստներ ենք ունեցել, իսկ այնտեղ հեկերը 1-2 մեգավատանոց չէ, 8-ից 10 մեգավատանոց հեկեր են, և Արցախը ինքը սպառում է 590 միլիոն կիլովատ ժամ էլեկտրաէներգիա, իրա սպառումնա, և ևս, եթե չեմ սխալվում, մեծ տարի մեզ պետք կատար 330 միլիոն կիլովատ։ Արդյունքում հիմա Արցախին մենք պետք կատանք այդ էլեկտրաէներգիան, պարզ չէ, այդ գնահատումները մենք ունենք, թե չունենք, ունենք արդեն այդ կորուստները էներգետիկ մասով ինչա, սա մեկ, և երկրորդ, այդ էլեկտրաէներգիան մենք չենք ստանալու։ Չեմ ասում միայն այդ պատճառով, բայց նաև այդ պատճառով, նաև այն մի ասած ռուսական վարկի բաներն է, չէ՞, սկսել անցյալ տարվանից հաշվարկվել, անցյալ տարվա հունվարի 1-ից հաշվարկվել այդ վարկի բանը սակագնի մեջ էլեկտրաէներգիա, և մենք փետրվարի 1-ից ունենք 400 կիլովատ և ավել սպառողների համար 3 դրամով էլեկտրաէներգիայի գնի ավելացում։ Այս ստեղծված իրավիճակի ես չեմ ակնկալում, որ դուք շատ երկարաշունչ պետք է պատասխաններ տաք, ես 3 հարցերի կխնդրեի պատասխանները տալ, որպեսզի հասկանանք, թե էներգետիկ անվտանգությունը մեր հանրապետության ինչ վիճակում է և ուր ենք շարժում ելնելով նաև այս վերջի կորուստներից։ Խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Մերկոմյան։ Ռմնատոմակայանում առաջանում է գործնեության ընթացքում ռադիոակտիվ թափոններ և օգտագործված միջուկային վառելիք, որը չի դասակարգվում, ինչ չի, որ դասակարգվում է որպես թափոն։ Ձեր ասածը վերաբերում է օգտագործված միջուկային վառելիքում, որը Հայաստանում պահվում է 4 պահեստարաններում։ Ձեր ասած հարցի պատասխանը միշտ այո է, տեսականորեն, բայց ձեր տեխնոլոգիական իրականացման մասին չեմ կարող խոսել, որտեղ ես նախ դրա մասնագետը չեմ։ Մենք բոլորս ֆիզիկայից ինձ թվում է հիշում ենք, որ պլուտոնիումն է միջուկային զենքի հիմնական աղբյուրը, որը բնության մեջ չկա և առաջանում է ուրանի այլման արդյունքում։ Պլուտոնիում առաջանում է այդ օգտագործված միջուկային վառելիքի մեջ, բայց դրա կորզումը, թե ինչպիսի տեխնոլոգիական ցիկլեր ու գործընթացները պահանջում և որքանով է դա իրագործել Հայաստանի Հանրապետությունում, չեմ կարող պատասխանել, տեսականորեն իհարկե կարելի է գործել և տեսականորեն ևս ստեղծել, բայց կարծում դրա համար պետք է ունենալ համապատասխան ենթակառուցվածքներ և գիտական ընկերություններ, որպեսզի իրականացվի։ Երկրորդ հարցի վերաբերյալ ռուսական վարկի, ռուսական վարկի մնացորդը դրամաշնորի հետ միասին կազմել է մոտ 110 միլիոն դոլար, այսինքն վարկի մասը 100 միլիոն դոլար։ Ռուսական վարկի ժամկետը օգտագործման լրացել է 19 թվականի դեկտեմբերի 31-ին և ես չեմ որակի մենք հրաժարվել ենք, ուղղակի մենք վերջնական օրեն չենք դիմել վարկի ժամկետի երկարացմանը, որովհետև վարկի օգտագործման պայմանների հետ կար խնդիրներ, այսինքն այն պայմաններով, որը վարկը օգտագործվում էր, մեր գնահատմամբ հնարավոր չէր արդյունավետ ավարտել ծրագիրը, քանի որ և ռուսական կողմի հետ բազմից քննարկել ենք, ուղղակի վարկային համաձայնագրի պայմանների փոփոխություն ըստ ռուսական կողմի հնարավոր չէր, որովհետև նման վարկերը այլ երկրներին ևս տված էին այդ պայմանները, օրինակ Բելարուսի Հանրապետությանը, և փոփոխությունը ենթադրում էր, որ մյուս երկրները ևս կուզենային փոփոխություն, և դրանով է ռուսական կողմը կաշկանդված փոփոխությունները չկատարելու։ Վարկի օգտագործման մյուս պայմաններից մեկը, որ մեզ համար խնդրահարույց էր, դա որ պետք է վարկի 80% և ավելին օգտագործվեր, առնվազն 80%-ը օգտագործվեր ռուսական արտադրանքի կամ ռուսական ընկերությունների կողմից, և ռուս գործընկերների հետ քննարկումների արդյունքում որոշեցինք, որ մենք մեր երկրի ներսում ստեղծված սեփական միջոցների հաշվին, այլ վարկային միջոցների հաշվին կշարունակեն գործունեությունը, չեմ կարծում, որ ստեղ քաղաքական բան կար, ուղղակի տնտեսական էր, որովհետև դրանից հետո մենք շարունակել ենք համագործակցությունը Ռոսատոմի և նրա կազմ գտնվող ընկերությունների հետ, և այն բոլոր աշխատանքները, որ նախատեսված էր, որ պետք է կատարվեր ռուսական պետական ընկերությունների և մասնավոր ընկերությունների կողմից, շարունակում են կատարել այդ ընկերությունների կողմից որոշակի ճկունության պայմաններում։ Ավելի մանրամասն ասեմ, ինչները ճկունության խնդիրներից մեկը։ Ռուսական կողմը առաջարկում էր վարկի երկարացում կատարել 2 տարով, այսինքն մինչև 20
մեկ թվականի ավարտը, սակայն այն բոլոր աշխատանքները, որոնք կսկսվեին եւ պայմանագրով ավարտ չէին ունենա 21 թվականի վերջ, մենք այդպիսի պայմանագրեր վարկի շրջանակներում չէին կարող տնկվել։ Ինչի ինստինկտյան խնդիր էր առաջացնում, այսինքն օրինակ ենթատայանի ni dizel generatorային կայանի կամ հովացման աշտարակների աշխատանքները 2 տարուց ավել կտևեին եւ այդ աշխատանքները էլի չէին սկսել 18 թվականի 19 թվականին, որովհետեւ իրենց աշխատանքների ավարտման ժամկետը չէր համընկնում վարկի համաձայնագրի ավարտման ժամկետի հետ։ Եվ մեզ շահաջողվեց փոխել այդ պայմանը, որ սկսվի, եթե վարկը ավարտվի եւ դրանից հետո չերկարացվի, մնացած գումարը կֆինանսավորվի այլ աղբյուրների հաշվին։ Սա ճկունություն չէր տալիս մեզ։ Ռուսական կողմն էլ մեզ ասում էր, չենք կարող փոխել, որովհետև այլ երկրներին ևս այդ պայմաններով ա տրված, ու օրինակ Բելարուսի Հանրապետությունը այդ վարկը 10 միլիարդ դոլարի չափով ա, եւ 10 միլիարդ դոլարի վրա չեն կարող կիրառել այդ պայմանը։ Սա է խնդիրը հիմնականում, որ սա 80%-ի վերաբերյալ, որ մեր կարծիքով հնարավորություն չէ տալիս մրցակցություն իրականացնել գոնե այն ոլորտներում, որտեղ կային այլ ընկերություններ, որ կարող են մասնակցել մրցույթներին, այսինքն սպეციფიկ չէին, որոշում կայացվեց շարունակել ռուսական վարկով եւ շարունակել սեփական միջոցներով։ Արդյունավետության վերաբերյալ կխոսենք եթե ծրագրի ավարտից հետո։ Ճիշտ է, վարկի մարման մարումները սկսել են 2020 թվականի հունվար ամսվանից, ոնց որ նախատեսված էր վարկային համաձայնագրով անկախ ծրագրի ավարտից։ Այդ ժամանակ եւս հայկական կողմը դիմել էր, որպեսզի այդ մարումները հետաձգվեն, այսինքն մայր գումարի մասով մարումները հետաձգվեն միջև ծրագրի ավարտը, սակայն այդ պարագայում ևս ընդհանուր հայտարարի չենք եկել Ռուսաստանի Դաշնության հետ, քանի որ ևս իրենք մեջբերում էին, որ վարկային համաձայնագրի փոփոխություն կնշանակի մյուս երկրների համար ևս փոփոխություն առաջացնի, դեպքում ինչին իրենք չեն կարող ունենալ, քանի որ դա ստանդարտ արտահանման վարկ է իրանց մոտ։ Սա է եղել խնդիրները, որ որևէ այլ տեխնիկական կամ քաղաքական խնդիր չի եղել։ Հաջորդ հարցին առադառնամ Արցախի հեկերի մասով։ Ընդհանուր առմամբ Արցախի Հանրապետությունում մինչ պատերազմը եղել է 187.5 մեգավատ տրվածքային հզորությամբ հիդրոէլեկտրակայաններ, պատերազմի արդյունքում մնացել է 75 մեգավատ տրվածքային հզորության, կորուստը եղել է 112.5 մեգավատ տրվածքային հզորության հիդրոէլեկտրակայաններ։ 75 մեգավատի մեջ մտնում է Սարսանգի հիդրոէլեկտրակայանը, 50 մեգավատ 4 հիդրոէլեկտրակայաններ, ընդհանուր 12-13 մեգավատ տրվածքային հզորությամբ թերղիները, թերղի 1, 2, 3, 4, որոնք այսպես ասած Սարսանգի պոչն են, դուրս եկող ջրերի ցենզևավորվում, և 1-12 մեգավատանոց հիդրոէլեկտրակայան։ Դուք ճիշտ եք, 2021 թվականին նախնական էներգետիկ բալանսով նախատեսված էր, որ Հայաստանի Հանրապետությունը Արցախի Հանրապետությունից կներկրի 340 միլիոն կիլովատժամ էլեկտրաէներգիա։ Հայտնի իրադարձություններից հետո ձևավորված էներգետիկ բալանսով այդ էլեկտրաէներգիան փոխարինվի Հայաստանի Հանրապետության ներքին ռեսուրսների հաշվին արտադրվող հիմնական ջերմաէլեկտրակայաններում արտադրվող էլեկտրաէներգիա, որը ավելի թանկ է լինելու, քան Արցախից ներկրվող էլեկտրաէներգիան։ Արցախից ներկրվող էլեկտրաէներգիան հավասարազոր է Հայաստանում փոքր հեկերում արտադրող էլեկտրաէներգիայի գնին, գումարած 7% տեղափոխման և կորստի ծախսերի համար։ Արցախի Հանրապետությունը այս պահին ոչ մշտական ռեժիմով Հայաստանից ներմուծում է էլեկտրաէներգիա էներգետիկ ռեժիմների կարգավորման առումով։ Տեսականորեն ընդհանուր տարվա կտրվածքով միգուցե անհրաժեշտություն չառաջանա էներգիայի ներմուծում Արցախի Հանրապետություն, բացատրեմ ինչի, որովհետև ժամանակ է գալիս, երբ այդ 75 մեգավատ տրվածքային հզորությունը կարող է սեզոնային բնույթից ելնելով ամբողջությամբ աշխատել, մի մասը արտահանվել Հայաստան, իսկ այլ սեզոնի ուղակի ներմուծվել։ Երբ տարին կավարտվի, կարողանան գնահատել վերջնականապես իրեն կարիք ունենան, թե չէ, ունենալու դեպքում շատ չի լինելու այդ կարիքը, որովհետև այնտեղ ևս կարծում ենք սպառման անկում կլինի տարածքների կորստի պատճառով, որովհետև չնայած հիմա դա այդ միտումը չի նկատում, որովհետև դեռևս ամբողջությամբ վերականգնված են, վերականգնված չի ջեռացման համակարգը, բոլոր համակարգերը, և լոկալ տաքացուցիչներ են տաքացնում, այս պահին սպառումը բավականին բարձր է, 47-ից 50 մեգավատ, 55 մեգավատ
ժամում սպառում ունեմ, որը մինչ պատերազմյան ցուցանիշի հավասարազոր է։ Ընդհանուր առմամբ սա Արցախի Հանրապետության հետ Հայաստանի Հանրապետությունը կապում էր երեք էլեկտրահաղորդման գիծ, մեկը Սոտքի տարածքով մինչև Հաթերք գյուղ, Սարսան, Գենտեղից Վանք, Ստեփանակերտ, երկու գիծը Գորիսի տարածաշրջանի Շինուհայր գյուղից դուրս էր գալիս, Շինուհայրի ենթակայանից գնում մինչև Աղավնո, Աղավնոից մեկն էր արդեն դուրս գալիս, երկրորդը նախատեսված էր կառուցվել, ըստ երևին էլ չի կառուցվի կամ կառուցվի ուղիղ Ստեփանակերտ, Շուշիով դեպի Ստեփանակերտ։ Այս պայդրությամբ գործում են Գորիսի գծերը, Շուշիի հատվածում կտրված ուղիղ Ստեփանակերտը իջնում, չի գործում Սոտք Հաթերք գիծը 110 կիլովոլտի, ուղղակի անջատված է, բայց ինքը կարագործի ամբողջական վիճակում ագտնվում։ Դե թերևս այդքան է հարցը։ Բարո Վարդանյան, տեսեք, ինչի համար եմ ես այս հարցադրումները անում, էլի պետք է սառնասիրտ, ուրեմն կարողանալ գնահատական տալ այդ կորուստները եւ դրանց հետեւանքները, ինչ աղետ են բերում մեր երկրին եւ ինչ խնդիրներ են ստեղծում։ Հիմա այդ որ դուք ասում եք, թե 18-19 թվին էլ չի եղել այդ վարկը իրացվել, շատ վատ է եղել, որ չի իրացվել, եւ դուք տեսնում եք, որ այդ ռուսական վարկի ժամանակին չիրացումը տարբեր պատճառներով, ես դրանով զբաղվել եմ հատուկ ժամանակին, խոսել եմ նաեւ մանրակրկիտ, գիտեմ, որ նաեւ թերացումներ ա եղել մեր կառավարության կողմից լրջագույն ժամանակին գործողություններ կատարելու, եւ այս առումով ինչի է հանգեցրել, հանգեցրել նրան, որ այդ վերազինումը չի ավարտվել ատոմակայանի, այս տարի 141 օր, չէ, ատոմակայանը պետքա կանգնի, եթե 141 օր կանգնում է ատոմակայանը, նաև դա է պատճառը, որ այդ էլեկտրաէներգիան ավելանում է, եւ հետո էլ է ավելանալու միգուցե ինչ որ պահի, որովհետեւ այդ որ դուք նշում եք, որ ջերմային էլեկտրակայաններն են արտադրելու, Հրազդանի ջեկը չտեսնված բան է, որ մոտավորապես 1 միլիարդ կիլովատժամ էլեկտրաէներգիա է արտադրելու կանգնած այդ ատոմակայանի կանգարի կանգի հետ կաված։ Այսինքն այս բաները հենց նես թվեր չի, որ վիճակագրությունը մենք ասում ենք, սա վերում է նրան, որ ոլորտի քաղաքականության մեջ լրջագույն ձախողումներ են եղել եւ կան, եւ դա այդ մեկը մյուսին հենց այդ կորուսները վերելով վերում է հանգեցնում նրան, որ այսօր մեր բնակիչը, մեր սպառողը, մեր քաղաքացին ավել պետքա վճարի այդ 3 դրամը, նաև բիզնեսը ստեղից դուժելու է դրա հետ կապված, էլեկտրաէներգիայի թանկացման հետ կապված, եւ հետո մի բան շատ զարմանալի է, որ դուք ասում եք, թե Արցախում սպառման ծավալը նույնն է, ինչ որ միջպատերազմական վիճակը։ Եթե մենք վերցնենք, որ Հադրութի շրջանում մենակ 12.5-13.000 մարդ է ապրել, չկա, մենք վերցնենք Շուշին, որտեղ 8.000, մենք վերցնենք Քարվաճառը եւ Լաչինը, Բերձորը, որտեղ ամեն տեղում 4-5, ասինքն էդ ի՞նչ է, այդ ծավալը, այդ մարտիկ, որ չկան այդ էլեկտրաէներգիայի սպառման ծավալը, դուք ոնց որ տես բան ասեցիք, դա այդպես ասեցիք, որ սպառման ծավալը նույնն է մինչ պատերազմական Արցախում, նո պարզ է, հիմա զմերա սեզոնի մասնա խոսքը, բայց գնահատականները մենք պետք է տանք համարժեքության բանով, այսինքն ոչ թե զմերվա այս բանի հետ կապված, որ ջերուսման համար կամ այլ բանի համար օգտագործում են, այսինքն իմ ասած է նա, որ պետք է նաև դուք ընդունեք, ասենք իմ ակնկալիքը ճիշտ է, մենք քննարկում ենք համաձայնագիր, որը ավերացնենք, բայց պետք է ընդունենք, թե ինչ սխալներ է թույլատրվել այդ համակարգային էներգետիկ, հայ-ռուսական էներգետիկ համագործակցության ոլորտում, որպեսզի ասենք, այո, նաև թերացումներ ա եղել, թերացումները սրանք են, որոնք վերել, ինչի՞ համար եմ սա ասում, սա պատահական չեմ ասում, որ զարմացած չնայենք, ասենք թե նաև իրար, մեր հանձնաժողովը եւ ազգային ժողովի բոլոր հանձնաժողովները դրան խորհրդարանական վերահսկողության մարմիններ են, այսինքն մենք մեր խորհրդարանական վերահսկողությունը պետք է պատշաճ իրականացնենք անկախ քաղաքական հայացներից, մոտեցումներից, կարող է տարբեր լինի, տարբեր բաներ լինի, բայց մենք որպես խորհրդարանական վերահսկողության կոլեկտիվ մարմին մենք պետք է պատշաճ իրականացնենք եւ ասենք, որ սենց է։ Եվ սա ակնհայտ է, որ դա այդպես է, եւ եթե դուք ասելիք ունեք, հակադարձելու ասեք, մենք հասկանանք, որ այդ վարկի ժամանակին ճիշտ ժամանակին չօգտագործումը հանգեցնում է նաեւ այսօրվա այդ ատոմակայանի կանգառին 141 օրավը, որն էլ իր հերթին վերել է այդ թվում այլ գործոնների այդ ավելացման։ Խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Մելքումյան։ Ես ասացի, այս պահին Արցախում
սպառման անկում չունենք, որովհետև դեռևս ամբողջությամբ վերականգնված չճեռուցման համակարգը եւ անհատական տաքացուցիչներով են տաքանում տները եւ դրա պատճառով ունենք համեմատական սպառման բարձր մակարդակ, սակայն դա կարգավորվի առաջիկա ամիսներին եւ սպառման անկումը անպայման լինելու է, որովհետեւ նաեւ արդյունաբերական ձեռնարկություններ կան, որոնք չեն լինելու եւ չեն աշխատելու։ Սա ուղղակի զուտ այս երկու անցած ամիսների վերաբերվում, դա միանշանակոն է լինելու է սպառման անկումը։ Իսկ ինչ վերաբերվում է, իսկ ինչքան է ակնկալում, ինչ ծավալի անկում կլինի տոկոսային, 30% անկում կարծում եմ, դա նաև կախված է թե ինչքան մարդ կվերադառնա այնտեղ, դա նաև կախված է արդյունաբերական որ ձեռնարկությունները որոնք մնացել են ներկայիս Արցախի տարածքում կշարունակեն գործել կամ կվերագործարկվեն։ Լավ, շատ բարի, ես բարձրագույն համաձայնակ դինարա ասեք, ահա այն առումով, որ վարկային համաձայնագիրը ժամանակին չի իրականացվել, չի ծախսվել, այդ առումով ես չեմ կարող չհամաձայնել ձեզ հետ, բայց թե ինչի չի իրականացվել, դա ունի բազմաթիվ պատճառներ։ Վարկային համաձայնագիրը սկսել է 2014 թվականին, պետք է ավարտվեր 19 թվականին ծրագիրը, եւ հատացեք 2018 թվականի կեսի իդրությամբ, այսինքն 2018 թվականին, երբ ատոմակայանը կանգնեց իր պլանային նախազգուշական վերանորոգման, կարելի ասել 80% դեռ իրականացված չէր ծրագրերի, բայց դա չէ իրականացվել, ես չեմ կարծում, որ դա օրինակի համար վատ էին նախորդ կառավարությունում աշխատել, ուղղակի առաջին անգամ էր նման ծավալով աշխատանք Հայաստանի Հանրապետությունում կատարվում, չկար նման աշխատանքի փորձ, եւ ի սկզբանե այնքան էլ ճիշտ չի գնահատված եղել ժամկետները եւ աշխատանքների ծավալները։ Այդ առումով դա հանգեցրել նրան, որ ամբողջությամբ չի ավարտվել ծրագիրը նախանշված ժամկետում։ Երկրորդ, այսինքն խնդիրները սկսել են հենց 14 թվականից, ոչ թե եղել է վերջին տարիներին։ Երկրորդը, ատոմականի 141 օր կանգնել, ես համաձայն չեմ, որ դա պետք է կապել աշխատանքների իրականացման հետ, այսինքն 141 օր կանգնում է, որովհետև իրականացում է ռեակտորի Իրանի թրծման եւ վթարային հովացման համակարգի աշխատանքներ, որը սկզբից մինչ այսօր ամենամեծ ծավալի աշխատանքն է, եւ եթե նույնիսկ ժամանակին իրականացվեր այդ աշխատանքի համար, միևնույնն է, ատոմականը պետք է կանգնածներ երկար եւ միգուցե շատ ավելի երկար այլ աշխատանքների հետ համատեղ իրականացնելու համար, այսինքն ընդհանրապես ժամկետի տեղափոխությունն է եղել այդ 140 օրը, միգուցե 18 թվականին պետք է կանգներ, 19-ին պետք է կանգներ, եւ երկրորդ ասեմ, սկզնական վարկային համաձայնագրով, սկզնական ծրագրով ռեակտորի Իրանի թրծում նախատեսված չի եղել, եւ դա առաջացել է ուսումնասիրությունների եւ կատարվող աշխատանքների շրջանակներում, այսինքն ոնց է ցանկացած աշխատանք կատարելս նոր աշխատանք է բացվում, այսինքն եթե դա ուշացման հետ կարծում եմ այդքան էլ ճիշտ չի կապելը, իհարկե ատոմական երկարատև կանգառները սակագնի վրա ունեն իրենց բացասական ազդեցությունը, բայց ես կուզենամ հիշացնել ձեզ նաև, ինձ թվում է կհիշեք նախկինից, երբ որ այդ ծրագիրը սկսում է, ռուսական կողմն առաջարկում էր ատոմակայանը 14 թվականին, 15 թվականին 3 տարով ընդհանրապես կանգնեցնել ատոմակայանը եւ աշխատանքները ավարտել 3 տարվա ընթացքում, այն ժամանակվա կառավարությունը կարծում եմ ճիշտ որոշում է ընդունել, որ չի գնացել այդ ճանապարհով 3 տարվա կանգնել, գնացել են ճանապարհով, որ ամեն տարի մի քանի ամիս կանգառների միջոցով եւ ատոմականի մշտական աշխատանքի ապահովման միջոցով շարունակել աշխատանքները։ Ցանկացած աշխատանքի համար այդ կանգառը պետք է լինի, ուղղակի տեղափոխվել են ժամկետները եւ այս տարի համընկել է այդ ծանր ժամկետները մի քանի այլ գործոնների հետ, եւ սակագնի բարձրացման մասին, քանի որ խոսք գնաց, շատ թյուր կարծիք է ստացվել, սակագնի բարձրացումը ամբողջությամբ ատոմականի կանգառի հետևանքով է, այդպես չի, սակագնի բարձրացումը ման ընդհանրապես մի մասն ատոմականի երկարատև կանգառի հետևանքով, որը այսպես թե այնպես պետք է լիներ, շուտ կլիներ, ուշ կլիներ, պետք է լիներ, մյուս մասը դա արտաժույթի գործոնն է, մյուս մասը դա նախկինից կուտակված
դեֆիցիտն է համակարգի մի մասն էլ դա Որոտանի հիդրոկասկադի առաջացած վնասն է, ոչ թե իր առաջացած, այլ իր վերանորոգումը չավարտելու հետևանքով առաջացած վնասը, որը առել է 6 միլիարդ դրամի կարգի այդ վնասը, որ առաջանում է, որտեղ Որոտանի հիդրոկասկադը ժամանակին վերանորոգումը չի ավարտել, միգուցե ոչ իր մեղքով, կովիդի և պատերազմի հետևանքով կապալառուն թողել գնացել է, չի ավարտել, և մենք Որոտանը ևս փոխարինել ենք հին հրազդանով, նոյեմբերի 1-ից սկսած հին հրազդանը։ Լավ, շատ բարի։ Պարոն Վարդանյան, տեսեք, այդ լավ է, որ դուք ընդունեցիք, դուք ասում եք, սենց բանով էլի, արձանագրելով փաստերը եւ այլ եւ այլն, մենք մեր նպատակը նա չի, որ մենք անհիմն հակադրություններ ձևավորենք պրոֆեսիոնալ դաշտում, հակառակը մասնագիտական դաշտում ցույց տալ այն թերացումները, պրոբլեմները, ասինքն եթե տենց լինի, եթե գերազանց աշխատվելա, ասինքն մի բան էլ հոսանքի գինի իջներ։ Այդ շատ լավ ասացիք, որ ասացիք փոխարժեքի, ես դրա մասին չասեցի։ Այո, փոխարժեքի կուրսը ես պատանում, կարող է էլի բարձանա։ Ասինքն եթե հիմա փոխարժեքը մի 50 դրամ էլ վերև բարձանա, ասինքն մի 7 դրամ էլ էլեկտրաէներգիան պետքա թանգանա, ասենք եւ այլը։ Սա մեկ, ասինքն ինչի հետևանքով է փոխարժեքը։ Կրիզիսային ճգնաժամային վիճակի հետևանքով, չէ՞։ Ճգնաժամային վիճակով։ Այն որ ասենք թե այդ 330 միլիոնը պետք է Արցախի Հանրապետությունը մեզ տար, չի տալու, դա կրիզ ճգնաժամը առաջացնում։ Այն որ կարող է պարզի, որ մենք պետք է Արցախին տանք, դա էլ է ճգնաժամ առաջացնում։ Այն որ ատոմայականը կանգնում է 141 օր, դա էլ է առաջացնում ճգնաժամ։ Ասենք այդ ձեր ասած Որոտանի վերանորոգումը, այդ վարկի տեղափոխումը տարբեր պատճառներով, այս բոլորը խնդրումների միած sense զամբյուղը, հանգույց է, որը եկել է կառավարման և ինտեգրացիոն գործընթացների թերացումներից։ Մենք որպես եվրասիական և տարածաշրջանային ինտեգրման հանձնաժողով պետք է կարողանանք գործիք ունենանք, որ գնահատական տակ դուք որպես էներգետիկայի ոլորտի փոխնախարար կամ ձեր նախարարությունը և ձեր նախարարը այդ ձեր համակարգման ոլորտի ոլորտներում ինտեգրացիոն գործընթացները լավ է կարել, վատ է կարել, բավարար է կարել, անբավարար է կարել, ո՞նց եք դուք աշխատել։ Մեր գործը ձեզ գնահատական տալն է, ելնելով այս բանավիճային սկզբունքից։ Այսինքն մենք քայլ-քայլ ասեցինք եւ շատ լավ ա եղել, որ տարի-տարի ու կես առաջ մենք քննարկել ենք այդ ատոմակայանի վարկի հետ կապված հարցը։ Ռադիոակտիվ թափոնների մասին խոսում ենք, որ այո, բա պետությունն ենք, պետք է մտածենք ժամանակին, դրա մասին մտածվել է, արդյոք կարող ենք մենք որպես ճիշտ ամենք հնայով փոքր չափերի պետություն ենք, բայց չպետք է մենք հանձնենք, հրաժարվենք վերջնական այդ ձեր ասած, ուրեմն դա որպես անվտանգային գործոն ինչ որ բաներ անելու, որտեղ մենք շատ այլ ընտրանքներ չունենք, հատկապես այս վերջի իրադարձությունները ցույց է տալի, որ մենք պետք է գնայինք այդ ուղղությամբ, գոնե դրա մասին մտածելու ուղղությամբ, որ այդ ռադիոակտիվ թափոնները, ատոմակայանի այդ միջուկային թափոնները մենք կարողանանք իշխան օգտագործենք, եթե ճիշտ համագործակցենք։ Սա է, ասինքն այն որ մենք ինտեգրացիոն գործընթացներով զբաղվող հանձնաժողով ենք եւ պետք է գնահատական տանք, դա տեղին է։ Այն որ կառավարման համակարգում եղել են թերացումներ, դա արձանագրում ենք տարբեր ժամանակներում։ Այն որ մենք ունենք այսօր ճգնաժամային վիճակ, դա էլ ենք արձանագրում եւ հələ այսա թող մի քիչ անցնի, որոշ ժամանակ հետո կտեսնենք, որ նաեւ դրան գումարվելու է լրջագույն սոցիալական խնդիրներ։ Սա էս բաների կույտ է, որի մասով խնդրեմ, մենակ հակիրջ, որտեվ ես մասնավորում։ Վարկի տեղափոխման հարցով, ուրեմն դա սակագնի վրա այս պահի դրությամբ ամենից էս տարվա տվել է միայն դրական արդյունք, որովհետև ֆինանսների նախարարության հետ համատեղ մենք մի վարկը որոշման եք անկեն, որ այն վարկը, որ տալիս է ֆինանսների նախարարությունը, տրանշով տվել է ամբողջությամբ, այսինքն ոչ թե մենք ծախսել ենք եւ ստացել ենք, ամբողջությամբ տրվել է ատոմական իր դրամական հոսքերում, դա կառավարել է, նաեւ ավանդներ է դրել, ու այս ընթացքում առաջացած տոկոսները վարկի համար օգտագործված մասի տոկոսները այդ վարկի մասով փակվել է ատոմական դրամական։ Ես այլ բան եմ ասում, մենք եթե մի վարկյան է, այդ ամեն ինչ բարձա, մենք եթե ժամանակին ավարտեինք, ժամանակին ավարտել, այդ որ սկսել է 20 թվի հունվարի 1-ից աշխատել, արդեն նորմալ ոնց որ ատոմականը այդքան չէր կանգնի, ինչքան որ պետք է կանգներ։ Այսինքն միչև է պետք է կանգնա ծնե։ Այդ եմ ասում, միչև է կանգներ, բայց դրա վնասը շատ ավելի մեղ կլնեին։ Լավ, մենք ի՞նչ տարբերություն 100 օր հիմա եկանք, թե այն վաղ։ Մեծ տարբերություն, հիմա վատ տարի է։ Չէ, հիմա վատ տարի է, ճիշտ է, գումարվել է սաղ իրար, բայց այդ իր կանգնած տված վնասը մի տարի առաջ էլ մեկը համակարգում մնալու էր եւ ինչ որ տարի պետքա դա փոխատուցվել։ Հիշում եք, մեր սակագնային սկզբունքը հետեւյալն է. Հայաստանի էլեկտրական ցանցերը տարվա ընթացքում կատարում է ծախսերը, եւ եթե բալանսից կա շեղումներ,
ինքը ավել ծախսա կատարել, դա հաջորդ տարվա սակագնով ստանում, այսինքն եթե ատոմը կնա ավելա կանգնել, ստանում է հաջորդ տարվա սակագնով, եթե դա նախատեսված չի եղել։ Այսինքն ներողություն, եթե դուք ունեք բիզնես ծրագիր, որ պետք է ինչ անեք, դա անդադ շեղում ենք, դուրս են գալի գրաֆիկից, դա նորմալ է, ասեմ ինչ տարբերություն։ Չէ, նորմալ չի, ուզում եմ ասել։ Գործողությունը այս տարի կանենք, թե հաջորդ տարի։ Ուզում ասեմ այդ կանգնել։ Լավ, պարոն Վարդանյան, ավարտեցինք, հասկացանք, ավարտեցինք, լավ, այլ հարցեր, հարցադրումներ, ելույթներ կան, ուրիշ մեկնաբանություններ։ Ես չեմ ուզում շատ վարողի բանը շատ շարաշահեմ, բայց պետք է ընդունենք, այո, կառավարման համակարգում եղել է թերություններ, ընդունեք եւ վերջ, չէ՞, տենց չի, որ դու գերազանց աշխատել եկել ենք ասենք, որ բանը։ Չի, որ մենք կամ դա։ Այլ կարծիքներ եթե չկա, դնում եմ քվեարկության այս բանը համաձայնագիրը վավերացնելու, ովքեր են կողմ, խնդրում եմ քվեարկել։ Դեմ ձեռնպահ չկա, մեզ կմնա այս մասով մենք հարակից զեկուցող, ովքեր ունեն ցանկություն հարակից զեկուցող այս բանով հանդես գան։ Պարոն Սարուխանյան, Սանդիկովը մյուսին, հա, երկրորդը չկա ուրիշ ցանկություն, երրորդը, լավ, ես ինքս կվերցնեմ սրա հարակիցը, եթե առարկություն չկա, ես ինքս կլնեմ հարակից զեկուցող ես ռադիոակտիվ թափոնների հետ կապված, լավ, ես հարցը ավարտեցինք, հա, հարցը ավարտեցինք, երկրորդը, ուրեմն անցնում ենք երկրորդ հարցին, Եվրասիական տնտեսական միության ապրանքային նշանների, սպասարկման նշանների հետ կապված հարցն ենք քննարկում, հիմնական զեկուցող Վարուս Սիմոնյան, խնդրեմ, պարոն Սիմոնյան։ Շնորհակալություն, պարոն Մելքոնյան, հարգելի գործընկերներ, ձեզ ներկայացվում Եվրասիական տնտեսական միության ապրանքային նշանների, սպասարկման նշանների և ապրանքների ծագման տեղանունների մասին պայմանագիրը վավերացնելու Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծը։ Պայմանագիրը ստորագրվել է 2020 թվականի փետրվարի 3-ին Մոսկվա քաղաքում։ Պայմանագրով նախատեսվում է ստեղծել այն իրավական դաշտը, որը նպատակ ունի կարգավորել Եվրասիական տնտեսական միության տարածքում ապրանքների ծագման, տեղանունների գրանցման, ապրանքային նշանների, սպասարկման նշանների, իրավական պահպանության և օգտագործման կապակցությամբ ծաղկող հարաբերությունները։ Այսինքն, բոլոր 5 անդամ երկրները ունեն իրենց ազգային օրենսդրությամբ սահմանված կանոնները, օրենսդրությունը, որոնք բխում են միջազգային օրենսդրությունից, այսինքն ապրանքների ծագման, պահպանման ապրանքային նշանների։ Այս համատեքստում, որպես տնտեսական միության անդամ երկիր և որպես տնտեսական միություն, որոշում է կայացվել ունենալ մեկ միասնական ընթացակարգ, որը սահմանվել է մեկ միասնական համաձայնագրի միջոցով։ Այսինքն ավելի պարզ, այդ ընթացակարգը թույլ է տալիս մեր տնտեսվարողներին փորձել գրանցել իրենց ապրանքային նշանները մեկ անդամ երկրի տարածքում, որը թույլ կտա իրականացնել դրանց պահպանությունը և կիրառությունը ամբողջ Եվրասիական տնտեսական միության տարածքում։ Նաև պայմանագրով սահմանվում են այն գործող միջազգային կանոնները և ընդհանուր ընթացակարգը վեճերի կարգավորման հետ, միասնական պայմանագրի, միասնական նշանի օգտագործման և այլ իրավահարաբերություններ։ Համաձայնագրով նաև պայմանագիրը գործողության մեջ մտնելու դեպքում տնտեսվարող սուբյեկտները հնարավորություն կունենան հարկ եղած դեպքում մեկ հայտ ներկայացնելու միջոցով իրականացնել իրենց ապրանքային նշանի ապրանքի ծագման, տեղանվան, գրանցումը միության տարածքում, հատկապես այն ապրանքների համար, որոնք նախատեսված են միության անդամ երկրներում քաղաքացիական շրջանառության մեջ դնելու համար։ Դա հնարավորություն կտա բոլոր տնտեսվարողներին օգտվել ապրանքային նշանի նկատմամբ բացառիկ իրավունքի, ապրանքի ծագման, տեղանվան օգտագործման իրավունքի պաշտպանության այն մեխանիզմներից, որոնք նախատեսված են թե միության անդամ պետությունների ազգային օրենսդրությամբ, որոնք համապատասխանում միջազգային օրենսդրությանը, և այս պայմանագրով նախատեսված գրանցումների իրավական առումով, և հավասարեցված են ազգային գրանցումների ընթացակարգին։ Պայմանագրով չի նախատեսվում ստեղծել որևէ միջազգային կառույց կամ որևէ ԵԱՏՄ շրջանակներում կառույց, որը պետք է իրականացնի այդ միասնական քաղաքականությունը, այլ քաղաքականությունը պայմանագրի զբխող իրականացնելու են ազգային մարմինները, ամեն երկիրը ունի, և լինելու է մեկ միասնական ռեստեր, գրանցամատյան, գրանցամատյանը վարվելու է անդամ երկրի կողմից իր ազգային մասով, որը համակարգվելու է, լինելու է, կպնելու է մեկ գրանցամատյանի, ոնց որ մասը կազմելու։ Այսքանը խնդրում եմ հարցեր, պարոն Սանդիկով, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Սիմոնյան, տեղակեք առավել ևս Եվրոպայում առևտրային ներկայացուցիչ չեք աշխատել, որ
անկախ նրանից Իսպանիայում է արտադրված ապրանքը, թե Լեհաստանում, այնտեղ միասնական մարկերով կա գնում, արտադրված է ԵՄ-ում։ Արդյոք նման համաձայնագրով նախատեսված է նաև այդ սկզբունքով ունենալ արտադրված է ԵԱՏՄ-ում միասնական ծագման մագնիշավորում, ու այս պահի դրությամբ մեր մոտ ծագման սերտիֆիկատը, որը հիմնականում STM-X սերտիֆիկատն է, թե չեմ սխալվում, առևտրական հարաբերական պալատն է տալիս, ինքը հենց գործում է միասնական ռեեստրով և ԵԱՏՄ երկրների բոլոր անդամպետությունների համար գործող սերտիֆիկատ է։ Այս համաձայնագրով գործը շարունակվում է, թե այլ ինչ-որ ուղղացություն է ստանալու։ Շնորհակալություն հարցի համար։ Ես ավելի մանրամասն դետալային ներկայացնեմ, ես համաձայնագրի ծագման սերտիֆիկատի հետ կապ չունի, չի առնչվում, արտադրված է Եվրոպական միությունում, նույնը նաև մենք ունենք Եվրասիական տնտեսական միությունը, ԵԱԿ նշանն է, որը օվալի մեջ դրված է, դա կիրառվում է, այդ մարկերովքին է, որը ԵԱՏՄ-ը տարածվում է, այսինքն հայկական ցանկացած ապրանքատեսակ արդեն այդ նշանը ունի, դա նրա համար է, որ նաև ապահովի ազատ շրջանառությունը ԵԱՏՄ-ը տարածվում։ ԵԱՏՄ-ը տարածվում ապրանքների արտահանում ընդհանրապես չի իրականացում, դա ապրանքների տեղաշարժ է։ Եվ իհարկե Հայաստանի Հանրապետությունից ԵԱՏՄ տարած, քանի որ մենք չունենք ընդհանուր սահման, ժամանակ առ ժամանակ անհրաժեշտություն է առաջանում այդ սերտիֆիկատի STM-X ծագման սերտիֆիկատի կիրառումը, որը ընդունված է ամբողջ ԵԱՏՄ տարածքում և գործում է ԱՊՀ ազատ առևտրի համաձայնագրի ծագման կանոնների նույն սերտիֆիկատն է։ Կա նաև այլ ընթացակարգեր, օրինակ եթե ԵԱՏՄ-ի շրջանակում կիրառվում է հակագնագծման գործընթացներ, գործում են ծագման կանոնների ավելի խիստ կանոններ, դրա բաց պարզ օրինակը, օրինակ եթե մետաղական տրուբաների նկատմամբ ու ուկրաինական ծագում ունեցող տրուբաների նկատմամբ գործում է հակագնագծման գործընթաց, եթե Վրաստանից գալիս է նույն տրուբաները Հայաստանի Հանրապետություն, STM-X սերտիֆիկատից բացի նաև պահանջվում է նոր սերտիֆիկատ, որը սահմանվել է Եվրասիական տնտեսական միության հանձնաժողովի կողմից նոր առանցին որոշմամբ, որը ավելի խիստ կանոն է, այսինքն չլինի այնպես, որ մեկ այլ երկրից կամ ուկրաինական տրուբան գա, ինչ-որ գունափոխում անցնի Վրաստանում և սերտիֆիկատ տրամադրվի, մտնի Հայաստանի Հանրապետություն։ Այդ սերտիֆիկատի տրամադրման դեպքում, STM-X-ի դեպքում, եթե ԱՊՀ կանոնները վարգործում, որ ավելի թույլ է, ինքը կարող է ստանալ մաքսատուրքի ազատում, որտեղ մենք ունենք Վրաստանի հետ ազատ առևտրի համաձայնագիր, բայց եթե չներկայացրեց երկրորդ սերտիֆիկատը, որ ավելի խիստ կանոններով է, այդ պարագայում ինքը պետք է վճարի հակագնագծման տուրքը, բայց նույն խնդիրը, որ դա էլ է խնդիրը առաջացրել և որոշումը կայացրել, որ այդ սերտիֆիկատների հետ կապված որոշակի փոփոխություն է լինելու և մեկ միասնական է կիրառվելու նաև և հայտարարգրի լրացման մեջ ուղղակի նշումը կատարվելու։ Եվ սերտիֆիկատները Հայաստանից ինչի համար է պետք ԵԱՏՄ-ը ժամանակ առ ժամանակ, որովհետև այն ապրանքատեսակները, որոնց նկատմամբ ԵԱՏՄ-ը անդամ երկրները կամ ԵԱՏՄ-ն է կիրառել կամ անդամ երկիրը կիրառել է հակագնագծման տուրք կամ սանկցիա, օրինակ ասենք Եվրոպական միության ապրանքների նկատմամբ, քանի որ Հայաստանից պետք է դուրս գա և Հայաստանը չի միացի այդ սանկցիաներին, պետք է գնա ԵԱՏՄ անդամ երկիր, անհրաժեշտ է սերտիֆիկատի առկայությունը, այլապես խնդիրներ են առաջանելու Լարսում, մի քանի տարի առաջ նույն Սամբիել պանիրը, որը արտադրված է Հայաստանում, նմանատիպ խնդիր է ունեցել, սերտիֆիկատի տրամադրման պարագայում արդեն իսկ խնդիրը սպառվել է։ Կարծում եմ այսքանը, եթե մի բան բաց թողեցի։ Մեկ պարոն Սիմոնյան, այլ հարցեր չկա։ Պարոն Սիմոնյան, ես մի քանի հարցադրում անեմ, հետո եթե առանձին ինչ-որ ելույթներով կարող եք հանդես գալ։ Ուրեմն մի բան մենք արձանագրում ենք սրանով, որ այս ուրեմն պայմանագրի վավերացմամբ, որ սա չի վերաբերվել, որ ասենք Հայաստանի Հանրապետությունում կամ Ռուսաստանում առանձին ապրանքային նշաններ, ուրեմն մտավոր սեփականության գործակալությունները այդ երկրների գրանցել են, օրինակ, չգիտեմ, այդ կոնֆետեղենի, չէ, ասենք ինչ-որ և այլ և այլ, այդ նույն բանը ընդեղ գրանցված է, ասինքն դրանք տարբեր են, դրանք կապ չունեն սրա հետ, ասինքն օրինակ, մի րոպե, ասենք Հայաստանի Հանրապետությունում այդ բանը, այդ կոնֆետեղենի ինչ-որ կա, սկյուրիկ կամ և այլ գրանցված է, նույն բանը գրանցված է նաև Ռուսաստանում կամ Բելարուսում, դրանք առաջի հարցը սենա, դրանք իրար հետ հատվում են, թե չէ, թ
թե միասնական ռեյեստեր պետք է լինի, միասնական ով որ առաջինը գրանցելա, նա պետք է անցնի։ Այսինքն, դա կարող է խնդրեմ առաջանա, որովհետև դու գիտեք, որ ժամանակին այդ ապրանքային նշանները մեկը վերցնում էր, մի 50 հատ ապրանքային նշան գրանցում էր, հետո սկսում էր վաճառել դրանք։ Սա մեկ։ Երկրորդը, ես կուզենայի, որ դուք այսօր մի քիչ մենք այս թեմայից իհարկե կշեղվենք, բայց ներկայացնում եք էկոնոմիկայի նախարարությունը, հետո ես իմ ելույթում կասեմ, հակիրճ, ես կուզենայի, որպեսզի դուք գնահատական տայիք, թե այս վերջի պատերազմական իրադարձությունների արդյունքում տնտեսական ինչ կորուստներ մենք ունեցանք, որ տարին փակվել է 20 թվականը, մենք ունենք առնվազն պաշտոնական սպասմունք -8% անկում։ Ինչ կորուստներ են, գնահատել ենք այդ անկումը, այս տարի հիմա մենք ուր ենք գնում, ինչ խնդիրներ կա, մենք կոլապս մեզ սպասում է տնտեսական, ֆինանսական, թե չէ, ինչ խնդիրներ կա, որտեվ ձեր նախարարությունը այն նախարարությունն է, որ նախ տեղի ունեցավ նախարարի փոփոխություն, կարող եք ասել ինչ տեղի ունեցավ այդ փոփոխությունը, ինչ պատճառ կար, թե հենց փոփոխություն եղավ, թե ինչ-որ պատճառ կար, որ ինչ-որ բաներ ձախողվել էր կամ չէր ձախողվել, և երկրորդ, հասկանանք, թե մենք որ կետում ենք գտնվում։ Ինչի համար եմ ասում, նախարարի տեղակալի պաշտոնը քաղաքական պաշտոն է։ Այս ժամանակին քաղաքական չէր, հիմա քաղաքական է, դուք ներկայացնում եք նախարարություն, այլապես մենք չենք թողի, որ դուք գաք, նախարարը պետք է գարստը ելույթ ունենար։ Այդ դրա համար դուք էլ եք իրավասու այս հարցերին պատասխանել, դուք ասեք, հետո ես ելույթով կարձագանքեմ, հա։ Շնորհակալություն պարոն Մելքումյան հարցերի համար, սկսեմ առաջի հարցից, այն գրանցված ապրանքատեսակները, այսինքն որոնց նկատմամբ այս պահին որևէ դատական գործընթաց կամ հայցադիմում չկա որևէ անդամ երկրից, կպահպանեն մնալ։ Այն ապրանքային նշանները, որոնք վեճային են համարվում, որ վերջինիս վերաբերյալ վեճերը շարունակվում են, համաձայնագիրը, պայմանագիրը սահմանում է հետևյալ ընթացակարգը։ Որևէ անդամ երկրի ներկայացուցիչ, որ ուզում է գրանցվի իր ապրանքային նշանը, հայտ է ներկայացնում, հայտի հիման վրա ազգային մարմինը, կոպիտ ասած, ներկայացնում է, կախում է հայտը որոշակի ժամանակահատված ընթացքում անդամ երկրները, և դա նույն պրակտիկան է, որը նաև Եվրոպական միությունում է, ժամանակ ունեն, եթե չնսխանում, 2 ամսվա ընթացքում մեկնաբանություններ կամ վեճային որևէ հարցադրումներ ներկայացնել, որի վերաբերյալ որոշում է կայացվում։ Եթե չկա որևէ առարկություն, ապրանքային նշանը ընդունվում է, և դա պարտադիր է բոլոր անդամ երկրների համար։ Գրանցվում է ազգային գրանցամատյանում, եթե դա նշված է Հայաստանի Հանրապետությունում, այսինքն ազգային մեր մարմինն է գրանցել, ազգային գրանցամատյանի մասով լրացում է, որը տարածվում է բոլոր երկրների մասով։ Կարծում եմ առաջի հարցի պատասխանը փորձեցի, հիմա անցնեմ դժվար հարցերին։ Նախարարի փոփոխությունը որևէ բանով պայմանավորված չի եղել, որովհետև պարոն Խաչատրյանը նախորդ նախարարը, նաև իր վարտական ելույթում, երբ որ մանրելինում, ներկայացրեց, որ ոչ պայմանավորված է եղել որևէ քաղաքական, ոչ առավել ևս որևէ ծրագրի կամ որևէ խնդրի ձախողման պատճառով, և պարոն Խաչատրյան ներկայացրեց, որ շնորհակալություն հայտնեց թե թիմին, թե կառավարությանը և կառավարության ղեկավարին այս երկուսուկես տարիների ընթացքում աշխատելու համար և վստահության համար։ Եվ նոր նախարար ունենք, պարոն Քերոբյանը, որը մասնավոր հատվածից է, և վարչապետ նույնպես ներկայացման ժամանակ նշեց, որ փորձում ենք այս ձևաչափով գնալ բիզնեսից, մասնավոր հատվածից, որ ավելի լավ է պատկերացնում խնդիրները, լինելով մասնավոր հատվածից, հասկանանք, ինչպես կարող ենք այս ծանր իրավիճակում, այսինքն դա ծանր իրավիճակը պայմանավորված չի եղել, ես էլ եմ ասում, թե մեր, թե նախորդ նախարարի գործնեությամբ, այլ ընդհանուր երկրի, թե կորոնավիրուսը եղել և պատերազմով։ Տնտեսական կորուստների մասով կարծում եմ ակնհայտ է և նշվել է տարբեր մարդկանց կողմից, նույնպես մեր կողմից նույնպես, որ մենք ունենալու ենք տնտեսական կորուստ, գնահատականները նախնական արդեն իսկ կան, և կորուստները պայմանավորված չի, ևս մեկ անգամ կրկնեմ, պատերազմական իրավիճակով, պատերազմական իրավիճակը կարծում եմ ավելի խորացրեց դա, որովհետև մենք ունենք նաև Արցախում այն արդյունաբերական ձեռնարկությունները, նաև ունենք հումանիտար խնդիրներ լուծելու բնակիչներին
տներով ապահովելու եւ այլ ծրագրեր իրականացնելով շատ կարծում եմ դժվար է լինելու, բայց դա չի նշանակում, որ պետք է հուսահատվենք եւ չկարողանանք ելքել գտնենք ծրագրեր, ծրագրերը տարբեր են լինելու, ներկայումս նախարարությունում մենք վերանայում ենք այն գործող ծրագրային գործիքակազմը, որը մենք ունենք, թե աջակցության մասով, արտահանման աջակցության, ձեռներեցության աջակցման, ինչպես նաև մեր նախարարությունը, նաև գյուղատնտեսության նախարարությունը, որը միացել է գյուղատնտեսական ծրագրերի աջակցության մասով։ Կարծում եմ մոտ ապագայում մենք կներկայացնենք այն քաղաքական, տնտեսական քաղաքականության նոր տեսլականը, որը կբխի հետպատերազմյան Հայաստան և ժամանակակից մարտահրավերները, այսինքն այս մեր կուտակված մարտահրավերներից ելնելով։ Միգուցե մի պատասխանը չբավարարեց այն, ինչ որ ակնկալում էիք, բայց փորձեմ, ոնց որ դուք նշեցիք, քաղաքական ձևակերպումներով պատասխանել։ Շնորհակալություն։ Արձագանք եմ եւ երևի անցնենք հետո քվեարկությանը, արգելի գործընկերներ, տեսեք, երկու բան իրար հետ մենք պետք է կարողանանք ճիշտ զուգակցենք։ Առաջինը դա նայնա, որ հանձնաժողովը որպես օրենսդիր մարմնի խորհրդարանական վերահսկողության օղակ պետք է հնարավորություն ունենա լիարժեք իր վերահսկողական գործառույթները կատարի։ Նու բնականաբար այն ինչ որ նախատեսված է հանձնաժողովի ֆունկցիաների մեջ այդ շրջանակներում, բայց կա նաև, մենք նաև քաղաքական գործիչներ ենք, որպես առանձին անհատ բոլորս, անկախ նրանից, որ հանձնաժողովում ենք, եւ անպայման պետք է փորձենք գնահատականներ տանք քաղաքական։ Հիմա, քանի որ ես այդտեղ խոսքը վերաբերում եմ տնտեսության Հայաստանի, Հայաստանի տնտեսական, արտաքին քաղաքականության մասին այս պահին չեմ խոսում, տնտեսական իրավիճակը, այդպես չի եղել, որ միջև պատերազմը կամ միջև կորոնավիրուսը Հայաստանում տեղի է ունեցել կտրուկ տնտեսական բարելավումներ, որովհետև կյանքը ցույց է տվել, որ մի երկիր, որտեղ որ ոչ թե ներդրումներ է գալի, այլ ներդրումները հոսում են այդ երկրից, իսկ դա պաշտոնական թվեր են, դա ոչ մեկ չի կարող առարկի, ինչի՞ էս պարոն Խաչատրյանի մասին խոսեցի, որովհետև պարոն Խաչատրյանի հետ միշտ բանավեճ ենք ունեցել, որ ինքը ասում է, դե տարվակեսն է, հələ առաջի երամսյակն է, իսկ վիճակագրության ծառայությունը մեր, նախկինում վիճակագրության պետական ծրագրի շրջանակներում, երբ որ ընդունենք երամսյակը կամ վեցամսյակը լրանում է, դրանից 60-ը հետո 60 օր հրապարակվում էին ամբողջ տեղեկատվությունը վիճակագրական։ Հիմա չգիտես ինչի փոխել են 90 օր հետո, որ մարդիկ մոռանան, թե 90 օր առաջ ինչ ա եղել։ Այսինքն սա տարօրինակ է, այսինքն տենց էլ այդ անցած չեղած ներդրումների կամ ցուցանիշների մասին հետ գնաց միջև բան, գնահատական 10 նոր իրողություններ էր առաջան։ Այսինքն ինչի համար եմ սա ասում, ուզում ասեմ, որ միջև կորոնավիրուսը եւ միջև նույնիսկ մարտի ապրիլի 1-ի դրությամբ կորոնավիրուսը մարտի անցած տարվա 15-ից է, 14-ից է այդ լոկդաունը մտել ուժի մեջ, մենք ունենք մինուս օտարերկրյա ուղակի ներդրումների մասով։ Այդ բանը շարունակվել է ամբողջ միջև դրանից հետո եւ այսինքն խոսել նրա մասին, որ դա մենակ պայմանավորված է պատերազմական վիճակով, ընդհանրապես եղել է տնտեսական քաղաքականություն, որը ճիշտ ուղղությամբ չի գնացել մեղմ ասած։ Անունը դրել ենք տնտեսական հեղափոխություն, բայց առանձին բաներ ենք արձանագրել դրա, բայց երկիրը դրանից առաջ չի գնացել։ Սա մեկ, եւ մեր հանձնաժողովի մասով, պարոն Սիմոնյան, քանի որ դուք համակարգում եք ինտեգրացիոն գործընթացները էկոնոմիկայի նախարարության, ես կարող եմ գնահատական տալ, սա նաեւ իմ անձնական կարծիքն է, նաեւ տենց եմ հնչեցնում, նաեւ որ հայ-ռուսական ինտեգրացիոն հարաբերություններում էլ մենք առավելագույնը չենք արել, մեղմ ասած։ Հայ-ռուսական ինտեգրացիոն հարաբերություններում եւ ընդհանրապես այդ համագործակցությունը ավելի բարձր աստիճանի վրա դնելու համար արված չի այն ամենը, ինչ որ պետք է արվեր, եւ նաեւ հետագա ռիսկերը առաջանում են նաեւ այդ խնդիրներից, որ արված չի, եւ պետության եւ տնտեսության դիմադրողականությունը ընկնում է դրանից։ Փոխարժեքի կուրսը արագ թռավ, չգիտեմ հիմա ես ինչա կատամ, բան է, նախորդ այդ քննարկման ժամանակ գիտեք։ Այսօր ինչ ունենք, 40,000 մենք փախստական ունենք Արցախից եկած, որ չգիտես որտեղ են գիշերում։ Դրանք տեղ ունեն գիշերելու մոտ 40,000 փախստական, որ եկել են այդտեղ, թե՞ չէ։ Եվ այլ տենց հարցեր էլի։ Այսինքն ես ասածս այն է, որ նախորդ չարացները, ընթացքում առաջաց ռիսկերը, իմ ասած այն է, դուք ունեք գնահատական համալիր, թե ինչ ա կատարվել եւ ոնց ենք այս վիճակից դուրս գալու։ Այդքան բան, սրա մասին եմ ես ասում։ Լավ։ Վերադառնանք օրակարգի հարցին, քվեարկություն, ովքեր են կողմ, որ
Բայ պետք է կապենք ամեն ինչ հետ, բայ ինչ պետք է անենք, բայ ամեն ինչ կա։ Բայ մենակ դա չենք քննարկում, ամեն ինչը պետք է քննարկենք։ Բայ ամեն ինչ պետք է քննարկենք, բայ հանձնաժողով է։ Ոչ են գալի ձև անենք երկիրը վատ վիճակում է։ Քվեարկություն, ովքեր կողմ են քվեարկեք։ Կա առարկություն։ Так, դեմ ձեռնպատ չկա։ Հարակից զեկուցող։ Կա առարկություն Սանդիկովի հետ կապված, չէ։ Երրորդ հարցը, ավարտեցինք հարցը, պարոն Պողոսյան, խնդրեմ, ակցիզների հետ կապված։ Շնորհակալություն։ Դա ուշադրություն լսենք։ Հանձնաժողովի հարգելի նախագահ, հարգելի պատգամավորներ, ձեր քննարկման է ներկայացվում Եվրասիական տնտեսական միության անդամ պետությունների ծխախոտային արտադրանքի ակցիզների մասով հարկային քաղաքականության իրականացման սկզբունքների մասին համաձայնագիրը վավերացնելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծը։ Համաձայնագիրը մի քանի հիմնական նպատակներ է հետապնդում. առաջին՝ խորացնել տնտեսական ինտեգրացիան Եվրասիական տնտեսական միության անդամ պետությունների շրջանակներում և մասնավորապես անուղակի հարկերի ոլորտում իրականացվող հարկային քաղաքականության համատեքստում։ Սա կարևոր նպատակադրում է, ինչու, որովհետև եթե անդամ պետությունները, որոնց միջև ապրանքների ազատ տեղաշարժի սկզբունք է գործում, կիրառեն էականորեն տարբերվող անուղակի հարկերի դրույքաչափեր և մասնավորապես ակցիզային հարկի էականորեն տարբերվող դրույքաչափեր, այն գեներացնելու է մի շարք ռիսկեր, կապված առաջնահերթորեն շուկաների ձևախեղման հետ, ապրանքների անօրինական տեղաշարժի հետ և անհավասար մրցակցային իրավիճակի ձևավորման հետ։ Երկրորդ հիմնական նպատակը ըստ էության արտադրողների շահերի պաշտպանությունն է այն տրամաբանությամբ, որ նրանք գործեն հավասար մրցակցային իրավիճակում և մեր գնահատմամբ համաձայնագրի հետևողական կիրառությունը կարևոր ներդրում կլինի և տնտեսական ինտեգրացիայի և շուկաների ազատականացման և տեղական արտադրողների իրավունքների պաշտպանության ոլորտներում։ Համաձայնագիրը երկար բանակցվել է անդամ պետությունների լիազոր մարմինների միջև, այնուհետ հանգուցալուծվել է դեկտեմբերի 19-ին Սանկտ Պետերբուրգում ստորագրմամբ 2019 թվականի։ Անդամ պետությունները բոլորն էլ սկսել են վավերացման գործընթացը, մեր տեղեկություններով Ռուսաստանի Դաշնությունը և Բելարուսը արդեն իսկ վավերացրել են իրենց օրենսդիր մարմիններում։ Մեր կողմից, կառավարության կողմից համաձայնագիրը ներկայացված է եղել սահմանադրական դատարան, ունենք սահմանադրական դատարանի 2020 թվականի դեկտեմբերի 8-ի որոշումն առայն, որ համաձայնագրով ստանձնող պարտավորությունները ամբողջությամբ համապատասխանում են Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը, և եթե արդեն փորձեմ ավելի առարկայորեն անդրադառնալ համաձայնագրի կարգավորման առարկային, գաղափարը հետևյալն է. առաջարկվում է սահմանել համաձայնագրի իմաստով ինդիկատիվ, բայց բովանդակային առումով կողմնորոշիչ դրույքաչափ թիրախային 2024 թվականի համար, այն է 1000 գլանակի հաշվով 35 եվրոյին համարժեք ակցիզային հարկ, ընդ որում էական չէ, թե որ երկիրը ինչպես կհասնի այս թիրախին, այսինքն ինչպիսի դրույքաչափեր կկիրառի հաստատուն արժեքային, որը հայտնի ադվալորային եզրույթով, թե համակցված, այսինքն և նա և նա, կարևորը, որ այս թիրախը հաղթահարված լինի, թեև հաղթահարումն էլ վերապահումով եմ ասում, ինչու, որովհետև համաձայնագիրը հաշվի առնելով այն, որ անդամ պետությունները էականորեն տարբերվում են իրենց տնտեսական զարգացվածության և մեկ շնչին բաժին ընկնող համախառը ներքին արդյունքի ցուցիչով, ըստ այդմ նաև գնող ունակությամբ, ու հիմնականում հենց Հայաստանի Հանրապետության և Ղրղստանի Հանրապետության կառավարությունների առաջարկով նախատեսել է որոշակի միջակայքային հնարավորություններ այն տրամաբանությամբ, որ այո, այդ 35 եվրո նշաձողից կարող է 20%-ով դեպի ներքև կամ ավելի այսպես տնտեսապես զարգացած համակարգեր ունեցող անդամների համար 20%-ով դեպի վերև դրույքաչափերի միջակայք կիրառվել։ Հայաստանի Հանրապետությունում իրավիճակը հետևյալն է։ Հիշում եք, որ հարկային օրենսգրքի ընդունմամբ նախատեսվել է, որ ծխախոտի արտադրանքի մասով նախատեսվում է շարունակաբար ակցիզային հարկի դրույքաչափերի բարձրացում, և դա ամրագրված է հարկային օրենսգրքում։
վերջին օրենսդրական փոփոխություններով էլ մենք վերստին անդրադարձել ենք դրան այն տրամաբանությամբ, որ ակցիզային հարկի դուրիքաչափերի բարձրացման ժամանակահատվածն ենք երկարացրել մինչև 2023 թվական ներառյալ, և ըստ այդ կանոնի տարեկան 15%-ով բարձրացվում է ծխախոտի արտադրանքի արդեն հաստատուն դուրիքաչափը, որովհետև հիշում եք, որ մենք հրաժարվել ենք արժեքային կամ ադվալորային դուրիքաչափերից, և մեր 2019 թվականի հաշվարկներով, երբ որ եվրոյի փոխարժեքը դրամի նկատմամբ էականորեն ավելի ցածր էր 510-520 դրամի միջակայքում, 2023 թվականին անգամ մենք կհաղթահարեինք այդ նշաձողը, բայց հիմա, երբ որ էականորեն այս փոխարժեքը բարձրացել է և արդեն 640 դրամի միջակայքում ենք, մենք բացի այն, որ 2023 թվականին չենք հաղթահարի այս ցուցիչը, նաև եթե 15% աճը մենք կիրառենք 2024 թվականի համար, կրկին մի փոքր մաս մեզ պակասելու է։ Եվ այս առումով կարծում եմ, որ մենք բավարար ժամանակ ունենք, այսինքն 2-3 տարի, այդ ընթացքում կտեսնենք փոխարժեքի ինչպիսի վարկագից ունի, և ըստ այդմ միգուցե նաև կառավարությունը ազգային ժողովին առաջարկի 2024 թվականի համար մի փոքր ավելի բարձր տեմպով բարձրացում, որպեսզի լինենք այդ առնվազն 28 եվրոյի միջակայքում, այսինքն 35 եվրո հանած 20%։ Այդ հնարավորությունը կարծում եմ մենք կդիտարկենք եւ հնարավորության կօգտագործենք, բայց կա նաեւ մեկ այլ հնարավորություն, համաձայնագիրը նախատեսում է, որ եթե դրա գործողության ժամանակահատվածում 15 եւ ավելի տոկոսով փոխարժեքի փոփոխություն է նկատվում որևէ երկրի ազգային արժույթի եւ եվրոյի հարաբերակցության մեջ, ապա այդ հարցը կարող է քննարկվել նաեւ Եվրասիական տնտեսական միության հարթակում, եւ ըստ այդմ նախատեսվել նոր ավելի իրատեսական նշաձող։ Կարծում եմ այս պահին կարիք չկա դեռ հապճեպ օգտվել այս երկրորդ հնարավորությունից, ժամանակ ունենք, եւ ըստ անհրաժեշտության մենք կքննարկենք ու հանդեսկանք համապատասխան առաջարկությամբ։ Նաև ուզում եմ վերջում տեղեկացնել, որ համաձայնագրի ոգին համահունչ է հարկային քաղաքականության վարման ինքնուրույնության սկզբունքին այն տրամաբանությամբ, որ չի սահմանափակվում անդամ պետության հարկային քաղաքականության շրջանակներում որոշումների կայացման ինքնուրույնությունը։ Սա որդեգրված քաղաքականություն է եղել Հայաստանի Հանրապետությունում անգամ մինչև այս համաձայնագիր նախագծի շրջանառումը, պարզապես այստեղ ուղղությունները համընկել են։ Նաև համաձայնագիրը համահունչ է առողջապահության համաշխարհային կազմակերպության որդեգրած քաղաքականությանը ու նրա կողմից երկրներին առաջարկվող քաղաքականությանը, այն տրամաբանությամբ, որ առաջարկվում է խելամտության սահմաններում շարունակաբար բարձրացնել ծխախոտի արտադրանքի ակցիզային հարկը, ակնկալելով սպառման սահմանափակում, իհարկե այստեղ մասնագետները տարբեր կարծիքներ ունեն, և այդ բարձրացումը պետք է, կարծում եմ, լինի հավասարակշռված, այս մասին ֆինանսների նախարարությունը նախկինում առիթ ունեցել է խոսելու, հակառակ պարագայում միանգամից ռիսկեր են ձևավորվում առնվազն 25 ճանապարհով ծխախոտի ներմուծման կամ լավորակ բարձրորակ ծխախոտից ավելի ցածր կարգի ծխախոտ սպառելու տեսքով, երբ այլ հավասար պայմաններում առողջությանը կարող է շատ ավելի մեծ վնաս հասցվել։ Հիմնականում համաձայնագրի բովանդակությունը սա էր, խնդրում եմ հավանության արժանացնել, եթե կլինեն հարցեր, սիրով կպատասխանեմ։ Հարցեր, պարոն Մկրտչյան, չկան հարցեր, պարոն Փողոսյան, ասինքն մենք կարող ենք արձանագրել, որ այսօր մոտավորապես դուք ասեք, ես եթե ճիշտ գիտեմ թե չէ, դրամական բանով 11,000 հատիկի համար, 1000 հատիկ, ասինքն ես մի փոքրիկ հաշվարկ էի արել մեկ տուփի հաշվով, 24 թվին դա, եթե այս կուրսի իհարկե ռեժիմը մնա, մոտ 230 դրամ ավելանում է, անկախ ծխախոտի արժեքից մեկ տուփի, ասինքն մենք 24 թվականին, որ ասացիք կգանք, մի փոքր ավել պտի բան անենք, ասինքն այդպիսի մեխանիզմ ունենք, որ Եվրասիական հանձնաժողովում, եթե այդ կուրսի փոփոխությունը 15%-ից ավելա, տվյալ երկրի համար կիրառի, ասենք, այլ բան։ Լավ, շատ բարի, ասինքն բավականին մենք կսպասենք, որ համարը կրկնակի չափ մոտավորապես այսօրվա գործող ակցիզից աճա լինելու։ Ես թվերով ներկայացնեմ, պարոն Մելքան, ուրեմն այս պահին 2021 թվականի համար մեր հարկային օրենսգրքով նախատեսված է
1000 գլանակի համար 11,070 դրամ, տարեկան 15% աճի պայմաններում 23 թվականին դրույքաչափը կկազմի 14,640 դրամ, բայց մենք ունենք եւս 1 տարի, ընդ որում ավելի բարձր տեմպով հավանաբար բարձրացնելու, եթե եվրոյի անցնենք այս պահին մեր դրույքաչափը համարժեք է մոտավորապես 17.3-10-րդական եվրոյի, միշտեր մեր թիրախը այլ հավասար պայմանում պետք է լինի առնվազն 28 եվրո։ Մոտ 2 անգամ։ 2-ից պակաս։ Այո։ Կարծում եմ մենք հավասարակշռված տեմպ ու ճանապարհային քարտեզ ենք ընտրել այն առումով, որ մի կողմից մեր թիրախներին հասնենք, այդ թվում թիրախը շատ կարևոր նաև պետական բյուջեն դրացիչ հարկային եկամուտներով համալրելը, եւ մյուս կողմից մենք ունենք լուրջ ծխախոտային ինդուստրիա, որպեսի չվնասենք հանկարծ այդ ինդուստրիային, ինչը ստեղծված տնտեսական իրավիճակում շատ զգայուն հարց է։ Շնորհակալություն։ Լավ, շատ բարի, այլ հարցեր չկա, դնենք քվեարկության, ովքեր են կողմ, դեմ չկա, կողմ եք, չէ՞ դուք, հարակից զեկուցող պարոն Ավետիսյան, Ալեքսանդր, նիստը ավարտվեց, հաջողություն ստեսություն։ Պարոն Պողոսյան, մի վարկյան դուք եկաք։ Ես կարող եմ ես էլ գամ, բայց հա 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 պարոն Պողոսյան, հետո ես ինձ մոտ կնեմ, դեռ դրսում դիշերով արցախ